Ձեմ լրատվական գործակալության լրագրող Գայանե Ալեքսանյանն է հարցնում։ Պատասխանեք, խնդրեմ, եղել է արդյոք Պուտին-Ալիև-Փաշինյան օնլայն հանդիպման նախնական պայմանավորվածություն նոյեմբերի 9-ից 17-ի միջակայքում։ Եթե այո, ով է հրաժարվել եւ ինչու։ Շատ լավ։ Եղել է գաղափար նոյեմբերի 9-ին օնլայն Երակոմ հանդիպում անցկացնելու։ Ես ասել եմ, որ այդ հանդիպման գաղափարը մեզ համար քննարկելի է եւ խնդրահարույց է։ Ես հստակ ասել եմ, անկեղծ մեր դիրքորոշումը արտահայտել եմ, որ նոյեմբերի 9-ը դժվար եւ ծանր եւ դառը օր է մեզ համար։ Բայց եթե պարզվի, որ նոյեմբերի 9-ի հանդիպման արդյունքներով մենք կկարողանանք համաձայնվել կոնկրետ արդյունքի շուրջ, ասենք օրինակ լուծել գերիների հարցը, ես պատրաստ եմ այդ դառնությունը վերցնել եւ մասնակցել այդ օնլայն համաժողովին։ Հետո երբ որ պարզվել է, որ նման համաձայնություն, ցավոք, չենք կարող գալ նման համաձայնության եւ տեսակետներ տարբեր են, ես պարզապես արձանագրելով, որ նոյեմբերի 9-ի սիմվոլիկան մեզ համար այդքան էլ լավը չէ, ես խնդրել առաջարկել եմ, որ հանդիպումը տեղափոխվի նոյեմբերի 15, երկուշաբթի օր։ Նոյեմբերի 15-ից առաջ եղել է առաջարկ, որ եկեք նոյեմբերի 26-ին։ Ես ասել եմ, որ 26-ն էլ է ինձ համար ընդունելի։ Սա այս 26-ը որտեղի է ունենում։ Այո, օնլայն հանդիպման փոխարեն։ Հետո առաջացել է գաղափար, գուցե ոչ թե արցանց անենք հանդիպումը, այլ առերես անենք հանդիպումը։ Այդ գաղափարը ես պաշտպանել եմ, եւ պարզվել է դա ընդունելի է նաեւ Ռուսաստանի նախագահի համար եւ Ադրբեջանի նախագահի համար, եւ պայմանավորվածությունը ձեռք է բերվել։ Բայց գիտեք, այդտեղ հարցի մեջ է, իրականության մեջ է, կա մի նյուանս, որին ես ըստ էության անդրադարձա։ Գիտեք, մենք ես ասացի անվտանգության խորհրդի նիստում եմ ասացի, եւ հիմա էլ եմ ասում, որ Հայաստանը պատրաստ է բանակցել, Հայաստանը պատրաստ է աշխատել համատեղ, չարչարվել եւ գտնել փոխընդունելի լուծումներ։ Բայց գիտեք, երբեմն սիմվոլիկայի եւ այլ ձևերով Ադրբեջանը փորձանում Հայաստանի նկատմամբ իրացնել հարկադրանքի քաղաքականություն, ագրեսիվ հարկադրանքի եւ շանտաժի քաղաքականություն։ Եվ ես համատանգության խորհրդի վերջին նիստում եմ ասացի, որ Հայաստանը չի տրվելու այդ շանտաժային քաղաքականությանը, որքան էլ մենք հասկանում ենք մեր վիճակի խոցելիությունը, որովհետև արդեն այդ գործելակերպը Ադրբեջանը այլ երկրների քաջալերմամբ այդ գործելակերպով թիրախավորում է Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը, պետականությունը եւ ժողովրդավարությունը։ Եվ ես ասացի, պետք չի Հայաստանի հետ խոսել հարկադրանքի լեզվով։ Ասենք նոյեմբերի, հիմա տեսեք, նոյեմբերի 9-ին, որ այո, նոյեմբերի 9-ը մեզ համար ծանր օր է, իսկ ով է ասել, որ ասում են, որ նոյեմբերի 9-ին պետք է լինի օնլայն քննարկում, Հայաստանը պետք է վազի ասի, հա, պետք է լինի օնլայն քննարկում։ Մենք ասել ենք, չէ, նոյեմբերի 9-ին, այո, մենք պատրաստ ենք, եթե կոնկրետ խնդիր լուծենք։ Եթե չեն կարողանում կոնկրետ խնդիր լուծել, ամենայն հարգանքով, մեզ համար շատ ծանր օր է այդ օրը, եկեք անենք 15-ին, ասել են 15-ին հարմար չէ, եկեք անենք 26-ին, ասել են խնդիր չունենք, եկեք անենք 26-ին։ Հետո է առաջացել է գաղափար, բայց գուցե եթե 26-ին ենք անում, անենք առերես, շատ ավելի լավ, շատ ավելի լավ անենք առերես։ Ի միջայլոց ասեմ, ես չգիտեմ այդ մասին, գուցե հարց չլինի, լավ, եթե հարց չլինի, ես կան ինքս կանդրադառնամ։ Պոտենցիալ փաստաթղթի ստորագրման եւ այլն։ Կա։ Կա։ Այո։